Անամերց համայնքներում ծննդատներ են փակվում, այս մասին ինչ կասեք? Շատ վատ կարծիք եմ, ընդհանրապես ծննդատներ փակելու գաղափարը, բայց այդ Սորոսի հետ չեմ կապում ես։ Ծննդատներ փակելու գաղափարը շատ վատն է եւ ընդհանրապես իմ մոտ տպավորությունն է, որ մեր առողջապահության նախարարը հատուկ հանդես է գալի նախաձեռնություններով աշխին գնելու համար։ Ինձ մեկ-մեկ ես բռնում եմ այդ մտքի վրա, որ մեր առողջապահության նախարարը, այսպես ասենք, չհաշվարկված, մինչև վերջ չմոտիվացված բազմաթիվ որոշումների հեղինակ է։ Ծննդատների թեմայով, գիտեք, աբսուրդ է, երբ երկրում հայտարարվում է վարչապետի մակարդակով 5 միլիոնանոց արդյունք ունենալու տեսլականի մասին ու փակում է ծննդատներ։ Մյուս կողմից ծննդատները պետք է պետական հոգացության ներքո լինեն, որովհետև եթե կան ծննդատներ, որ շատ անհիթար վիճակում են, այս վիճակում նրանց գոյությունը նույնպես չի կարող պատշաճ ու սպասարկում ապահովել։ Այսինքն պետությունը պետք է հնարավորինս միջոցներ գտնի, հայթայթի, տրամադրի, որպեսզի ծննդատները ամրացվեն, ուժեղացվեն և ծայրահեղ դեպքերում գնա փակման կամ օպտիմալացման ճանապարհով։ Օրինակ Եղվարդի ծննդատունը կամ Մարալիկի փակելու մասին ընդհանրապես խոսք պետք է լիներ, որովհետև եթե ենթադրենք 15-ով կամ 16-ով այդ տարվա ծննդների թիվը պակաս է այդ 150-ից, որ նախարարը խոսում էր, պետք է մտածել վիճակը շտկելու, ոչ թե փակելու մասին։